Հենակետ 116 2016 թվականի ապրիլի 1-ի վաղարավության Արցախյան զորամասերից մեկը պատրաստվում էր իր հերթական սահմանային հերթափոխին՝ բարձելով ռազմամթերքը մեքենաները։ Կապիտան Ուրֆանյանը, Ռոբերտ Աբաջյանը եւ իր ծառայեկից ընկերները նրան շարքերում էին։ Այդ օրը կցեր սերժանտ Աբաջյանի հայրիկի ծննդյան օրն էր, եւ մինչ սահման բարձրանալը նա հասցնում է զանգահարել եւ շնորհավորել հայրիկին, մտերմիկ զրուցել նրա հետ եւ ստանալ իր հոր բարի ծառայության մաղթանքը։ Եվ ահա վերջացնելով զինամթերքի ներբեռնումը, զինվորական մեքենաների շարասյունը զինվորների հետ միասին շարժվում է դեպի սահման։ Սահմանի հենակետերից մեկն էլ հենակետ համար 116-ն էր, որն այս անգամ հանձնված էր կապիտան Ուրֆանյանին և իր տղաների պահպանմանը։ Կապիտան Ուրֆանյանի անձնակազմը հասնում է հենակետ և արագորեն սկսում միջեցնել զինամթերքը։ Հենակետ 116-ի անձնակազմը բաղկացած էր 7 հոգանոց խմբից։ Նրանք էին կապիտան Արմենակ Ուրֆանյանը, կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջյանը, շարքային Քյարամ Սլոյանը, շարքային Անդրանիկ Զոհրաբյանը, շարքային Էդգար Գալեսյանը, շարքային Տիգրան Պապանյանը, կրտսեր սերժանտ Մուշեղ Թովմասյանը։ Արդեն հենակետում նստած կապիտան Ուրֆանյանը կրտսեր սերժանտ Աբաջյանին և շարքային Էդգար Գալեսյանին հենակետ 116-ի քարտեզի վրա ցույց է տալիս կարևոր և վտանգավոր կետերը։ Աբաջյանը մի պահ նկատում է, որ կապիտան Ուրֆանյանի դեմքը մտահոգ է, և հարցնում է, թե ինչու են այդքան մտահոգ։ Կապիտան Ուրֆանյանը ժպիտով հանգստացնում է Աբաջյանին և պատասխանում, որ ամեն ինչ կանցնի, բան չկա, և նրանք սկսում են ուրախ զրուցել կատակելով և պատմելով այն ամենի մասին, թե ինչ են անելու, երբ վերջացնեն իրենց ծառայությունը։ Սակայն նրանք չգիտեին, որ թշնամու մեծականակ զորքերն արդեն գաղտնի անցել էին լայնամասշտաբ հարձակման և շարժվում էին հենակետ 116-ի ուղությամբ։ Հանկարծ նրանց ուրախ զրույցն ընդհատվեց սահմանի կողմից լսվող կրակոցների ձայներից։ Կապիտան Ուրֆանյանն անընդմեջ կապ է հաստատում այդ պահին խրամատում գտնվող կրտսեր սերժանտ Թովմասյանի հետ, և նրա մտահոգություններն արդարացվում են։ Սահմանապահը զեկուցում է, որ թշնամին մեծ ուժերով անցել է հարձակման, և գիշերվա քողի տակ գաղտնագողի առաջանալով հասցրել էին արդեն բավականին մոտենալ մեր սահմանին։ Հենակետում գտնվող տղաներն անմիջապես Ուրֆանյանի հրամանով վերցնում են իրենց զենքերն ու առաջ գոչումներով վազում դեպի խրամատ, իրենց ընկերներին օգնությամբ։ Ուրֆանյանն անընդմեջ զեկուցում է գունդ և տեղեկացնում դրությունը գնդի հրամանատարներին, շտաբ օգնական ուժեր խնդրում։ Հրամանատարը այդ պահից սկսած թողնում է ղեկավարությունը կապիտան Ուրֆանյանին և հանձնարարում շարժվել ըստ պահի անհրաժեշտության։ «Դիմացեք, գալիս եք տղեկ», ասում է նա։ Զեկույցից հետո Ուրֆանյանը վերցնելով զենքն անմիջապես դուրս է գալիս միանալու խրամատում գտնվող իր զինվորներին։ Ուրֆանյանն իր փոքրաթիվ և քաջ զինվորներով ուժգին և անդադար կրակ էին վարում հակառակորդի ուղղությամբ, որոնք շարունակում էին մեծ քանակությամբ մոտենալ հենակետին։ Շարքային Քյարամ Սլոյանը և կապիտան Ուրֆանյանը կրակ էին վարում նույն խրամաբջից։ Նրանց կողքի խրամաբջում Ռոբերտ Աբաջյանն էր, իսկ նրա կողքին Անդրանիկ Զոհրաբյանը և Մուշեղ Թովմասյանը։ Թշնամին շատ էր, իսկ փամփուշտներն արդեն սկսում էին սպառվել։ Կապիտան Ուրֆանյանը զգուշացնում է տղաներին, որ կրակ վարեն խնայելով փամփուշտները և ոգևորում նրանց։ «Տղերք ջան, դիմացեք, շուտով մերոնք կհասնեն, պիտի ինչքան հնարավոր է պահենք դիրքը, ոչ ոք չհամարձակվի զոհել»։ Եվ տղաներն անկոտրում շարունակում են պայքարը մեծականատ կորուստներ պատճառելով ազերի զորքին։ Հանկարծ թշնամու տանկերից մեկն անսպասելի հայտնվում է հենակետ 116-ի խրամատին։ Կապիտան Ուրֆանյանն անմիջապես հրաման է տալիս տղաներին տեղափոխվել և դիրքավորվել ավելի ետ, տանկի նշանառության տակ չմնալու համար, իսկ ինքը նռնակով վազում է դեպի տանկը, նետում այն թշնամու տանկի վրա և պայթեցնում։ Երբ նա ետ է գալիս խրամաբջիչ, Սլոյանը զեկուցում է, որ ևս մի տանկ է գտնվում շատ մոտ հեռավորության վրա։ Այդ պահին մոտակա խրամաբջից լսվում է Աբաջյանի ձայնը, ով հարցնում էր կապիտան Ուրֆանյանին, թե ինչպես է դրությունը իրենց կողմում։ Անսպասելի թշնամու տանկերից մեկի արկը ընկնում է ուղիղ Ուրֆանյանի և Սլոյանի խրամաբջի վրա։ Նրանք նույն պահին զոհվում են։ Այս ամենը տեսնելով տղաները ցավի և զայրույթի բղավոցներով ավելի ուժգին կրակ են բացում թշնամու ուղությամբ։ Ազերի շներ բղավում են նրանք։
Տղերք ինչով ուզում են թող գան, սրանցից ոչ ոք չի անցնելու ու չի վերցնելու մեր դիրքը, բղավում է Աբաջանը։ Թշնամին սակայն չի դադարեցնում իր կրակոցներն ու գրողը։ Նրա արձակած գնդակներից մեկը դիպչում է Անդրանիկ Զոհրաբյանի կրծքավանդակին և նա ծանր վիրավորված ընկնում է։ Աբաջանն անմիջապես նրա կողմ է մտնում, օգնում վեր կենալ և տեղափոխվում են բոլորի հետ միասին ավելի հետ։ Դիրքավորվելով հերթափոխի դիտակետում, Աբաջանը կապ է հաստատում գունդ և զեկուցում, որ վիրավորն է դնել։ Կապիտան Ուրֆանյանն ու Շարքային Սլոյանն էլ մահացել են, իսկ փամփուշները շուտով կվերջանան։ Գնդի հրամանատարը նահանջելու հրաման է տալիս, ասելով, որ այլապես նրանք կզոհվեն։ Աբաջանը պատասխանում է. Չենք նահանջելու, կսպասենք, մինչև հասնեն օգնական ուժերը և կմնանք մեր դիրքերում ու կկռվենք մինչև վերջ, ինչպես որ կապիտան Ուրֆանյանն արեց։ Նրա զեկույցից հետո վիրավոր Անդրանիկ Զոհրաբյանը, արնակամ լինելով թշնամու հասցրած գնդակից, մահանում է իր ձեռքերի մեջ։ Խրամատում գտնվող տղաների դրությունն արդեն օրհասական էր, իսկ նրանց աչքի առաջ զոհված ծառայակից ընկերների համար ցավն ու զայրույթը անտանելի։ Նրանք տեսնում են, որ թշնամին արդեն ներխուժել էր խրամատ ու մոտենում էր իրենց։ Աբաջանը հասկանում է, որ փամփուշներն արդեն սպառվել են։ Նա վերցնում է իր նռնակը, ձեռքերը վեր է պարզում ցուցադրելու թշնամուն, թե իբր հանձնվում է, և թողնում, որ ավելի մոտենան իրեն։ Երբ թշնամին արդեն հասնում է իրեն, նա բռնում է ձկանը, մի պահ մտքով հրաժեշտ է տալիս իր հարազատներին, իր հորն ու մորը, և քաշում ձկանը։ Հենց այդ իսկ պահին Արցախի սահմանից հեռու Երևանում Աբաջանի մայրը զգում է, որ սահմանում գտնվող իր որդու հետ մի ահավոր բան կատարվեց։ Ողջ մնացած տղաներն արդեն գիտակցում էին, որ թշնամին իրենց էր հասել և շուտով իրենց վերջին մարդն է լինելու։ Բայց հանկարծ թշնամին անսպասելի սկսում է ետփախչել։ Տղաները տեսնում են, որ հայկական օգնական ուժերն արդեն հասել էին հենակետ և կրակ բացելով սկսել էին ոչնչացնել թշնամու կենդանի ուժը։ Ազերիների զորքը մեծ կորուստներ տալով դիմում է փախուստի և ամբողջովին ջախջախվում է։ «Կրակ, չթողնեք, որ փախչեն, սատկացրեք բոլորին»,  բղավում էին հենակետ հասած հայ զինվորները։ Մարտերը շարունակվեցին մինչև լուսաբաց։ Առավոտյան, երբ արդեն թշնամին լիակատար ոչնչացված էր, զինվորները խրամատից դուրս էին հանում զոհված տղաների, կապիտան Արմենակ Ուրֆանյանի, կրտսեր սերժանտ Ռոբերտ Աբաջանի, շարքային Անդրանիկ Զոհրաբյանի, շարքային Քյարամ Սլոյանի մարմինները։ Մարտերից հետո հենակետ 116-ի դիրք ծառայության եկող հայկական բանակի քաջարի զինվորները Աբաջանի զոհված խրամախոր շիպատին հիշատակ նրան փամփուշներով հավաքում են նրա անվան և ազգանվան առաջին տառերը։ Թշնամու հարձակումը ետ մղելիս ցուցաբերած անօրինակ հերոսության համար 116-րդ դիրքի մարտիկները Արմենակ Ուրֆանյանը, Ռոբերտ Աբաջանը, Անդրանիկ Զոհրաբյանը, Քյարամ Սլոյանը հետ մահու արժանացան Հայաստանի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Հավերժ փառք մեր հայ զինվորներին։